Խորհրդարանի նախագահն այսօր մեկնարկած արտահերտնիստում երկու անգամ ստիպված եղավ հայտարարել 20 րոպե ընդմիջման մասին։ Առաջին 20 րոպե ընդմիջումն առաջարկեց հակխմբակցության ղեկավար Լևոն Զորաբյանը, երբ Գալո Սահակյանը քվեարկության դրեց կառավարության ներկայացրած արտահերտ նստաշրջանի օրակարգը։ Վարման կարգի հետ կապված խոսեցին գրեթե բոլոր ընդդիմադիրները, կառավարությունը կարևոր նախագծեր է բերել խորհրդարան, որոնք սակայն անգամ պատգամավորների սեղաններին չկան, ավելին մասնագիտական քննարկում չեն անցել համապատասխան հանձնաժողովներում, ինչը ազգային ժողովի կանոնակարգի խախտում է։ Խորհրդարանը դակիչ մարմին չէ, հայտարարեցին ընդդիմադիրները և գնացին 20 րոպե ընդմիջման։ Ընդմիջման ժամանակ երկիրն այսօր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանից հետաքրքրվեց, թե ինչպես է գնահատում կառավարության այս գործելավոճը։ Սահմանադրությամբ նախատեսված նորմի շրջանակներում։ Գտնում ենք, որ պետք է իսկապես որպես օրենսդիր մարմին մեր բարձրության վրա գտնվենք և օրենքները, որոնք պետք է ընդունվեն, քննարկվեն խորհրդարանում։ Իհարկե ճգնաժամ առաջացավ, եւ դա բնական էր, եւ դա իրանց եփածենից ճաշն էր, որ բերում են, ուղղակի մտածում են, որ կարող են ամեն գնով անցկացնել, մեկ էլ զգացպես տեսան, որ դա հնարավոր չի։ Երկրորդ 20 րոպե ընդմիջումը վերցնելու հերթը հանրապետականիներ նախորդ նիստի մի շարք օրենքներ չընդունվեցին ընդդիմության միասնական դիրքորոշման պատճառով, չմասնակցեցին քվեարկություններին և քվորումի խնդիր առաջացավ։ Հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը երկրի նասյոնին ասաց, թե ամեն ինչ նորմալ է։ Որոշեցինք, որ իրոք, այո, կանոնակարգը վերանայելու խնդիր կա, բայց հիմա ինչ արվում է, անում ենք կանոնակարգին համապատասխան։ Մենք կանոնակարգում ունենք խնդիրները, որը պետք է վերանայենք։ Բայց այդ կարևոր խնդիրները պետք չի մի հատ քննարկվեն հանձնաժողովներում։ Մենք որոշեցինք, որ անպայման հանձնաժողովներում քննարկվի։ Ինչ վերաբերում է կուտակային կենսաթոշակներին առնչվող օրենքում փոփոխությունների նախագծերին, որն արտահերտ նշտաշրջանի օրակարգում է, դաշնակցական Արսիկ Մինասյանը նկատեց 200 էջանոց օրենսդրական նախաձեռնությունը չի կարելի հապշտապ բերել խորհրդարան։ Ես կարծում եմ, սա մեծամասնության ճգնաժամ է, այլ ոչ թե խորհրդարանական, որտեվ եթե լսեն քաղաքական ընդդիմությանը, ապա առնվազն արդյունավետ քննարկում կարող է ծավալվել և իրականացվել։ Եթե մերժում են պարզ օրենքի դրույթը պահելու մեր հորդորները, նշանակում է անընդհատ իրենք կարող են հայտնվել նման անցանկալի վիճակում։ Եվ ես հորդորում ու խորհուրդ եմ տալիս իրենց չշտապել և հռոմի պապից ավելի կաթոլիկ չլինել։ Իսկ դաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը հիշեցրեց, որ նոր կառավարությունը խոստանում էր ականջալու լինել և քննարկել հարցը քաղաքական ուժերի հետ։ Եթե պետք է պարզապես ձև տրվի, որ ինչ որ քննարկում է կատարվում, որին ներկա են, ենթադրենք, թե դաշնակցությունը կամ մյուս քաղաքական ուժերը, բայց իրենց որևէ առաջարկը չլսվի, դա չեղավ համագործակցություն։ Սա եղավ պատրանք ստեղծել, թե իբր թե հասարակական քննարկում է տեղի ունենում։ Նկատենք, որ ՀՀԿ-ի վերցրած հարկադիր ընդմիջումից հետո ազգային ժողովի նիստում այլևս քվեարկություններ տեղի չունեցան և հայտարարվեց վարչական իրավախախտումների մասին օրենքում փոփոխություններ կատարելու հարցի քննարկումը, որով առաջարկվում է մեղմացնել ավտոճանապարհային տուգանքները։ Հակխմբակցության ղեկավար Լևոն Զորաբյանը հայտարարեց, որ կրկին կանոնակարգի կոպիտ խախտում է հայտնաբերել։ 20 րոպե ընդմիջումից հետո դուք պարտավոր եք քվեարկության դնել այն հարցը, որի վերաբերյալ 20 րոպե ընդմիջում էր պահանջվել, դուք կոպտորեն խախտեցիք։ Գալո Սահակյանն ասաց, թե Լևոն Զորաբյանը փորձում է խափանել խորհրդարանի բնականոն աշխատանքը և առաջարկեց հարց տալ, և ոչ թե ելույթ ունենալ։ Կարնե Մանգասարյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն Այսօր։